Բարի ձեզ սիրելիներս, դուք գտնվում եք Գոհարի խոհանոցում։ Այսօր մենք պատրաստելու ենք շատ համեղ ուտեստ դդումը լցոնած։ Մեզ ընդհանրապես անհրաժեշտ է 3 բաղադրիչներ դդումը լցոնելու համար՝ դդում, հավի կրծքամիս եւ սունկ։ Ունեմ փոքր դդում, սա հատուկ անուն ունի, անգլերենով butternut squash է կոչվում, իսկ հայերենով ես կարող եմ ասել դդմիկ, որովհետեւ դդումը մի քիչ մեծ ու կլոր է, սա մի փոքր է։ Լցոնելու ենք այս համեղ անուշ բանջարեղենը։ Դդումը բաժանում ես 2 մասի։ Խնդրեմ, պետք է մեջը, նայեք, գթալի սուր ծայրով մեջը մաքրում ենք։ Հիմա ես մեջը մաքրել եմ, իսկ այս մասերը գթալի փոքր ծայրով հանում եմ, որպեսզի կարողանանք փոսիկ ստեղծել, որ լցոնենք։ Հիմա ինչ ենք անելու, այս մասը մի հատ փոքրիկ փոսիկ ենք անել, որ ինքը հանգիստ, տեսեք, չի շարժվում։ Առաջինը վերջացրեցի, անցնում եմ երկրորդի միջուկը մաքրելու։ Շատ հեշտ է, երբ որ ձեր ձեռքը ընկնի վրան, արագ անելու եք։ Ավարտեցինք մաքրելը, միջուկը հանել ենք, փոքրիկ փոսիկներն արել ենք, որպեսզի բարկացնեք ինքը չշարժվի, երբ որ լցոնում եք, ինքը կարողանա ուղիղ մնալ։ Ունի նրբություն, չպետք է ամբողջը մաքրել, երբ որ եփում ես եւ մատուցում, կեղևը թուլանում է։ Կեղևը թուլանալու դեպքում կերակուրը գեղեցիկ տեսք չի ունենում։ Ճիշտ է, կարող եք դուք մաքրել, եթե սիրում եք, էլի համեղ կստացվի, բայց ես ուզում եմ եւ տեսքը լավը լինի, եւ կերակուրը համեղ լինի։ Դրա համար սիրում եմ այսպես անել։ Հիմա սխտորը պետք է քերեմ, թարմ սխտորը, որտեղ օգտվելու եմ նաև փոշի սխտոր։ Եթե մի քիչ շատ դուրս կգա, խնդիր չի, որտեղ դուք պետք է հավի կրծքամիսը պատրաստեք, օգտվեք դրա մեջ։ Եթե դուք սիրում եք կարակ օգտվեք, եթե չեք սիրում, կարող եք ձեթ օգտվել։ Հիմա ինչ եմ անում։ Լցնում եմ մի փոքր, կարող եմ ձեռքերից սել օգտվել։ Նայեք, համեմում եմ աղով, համեմում եմ քյումինով, ավելացնում եմ քյումին և ավելացնում եմ սա չոր սոխ է։ Ավելացնում ենք պապրիկա, սև պղպեղ, մի փոքր չոր սխտոր և շատ համեղ համ է տալիս այս օրիգանո, մի փոքր օրիգանո։ Հիմա պետք է խառնենք և քսում ենք դդմիկին։ Եթե դուք ինքներդ բաղադրիչները կսիրեք փոխել եւ ավելացնելով տարբեր, որովհետեւ ես սա պատրաստում եմ եւ հավի կրծքամիսով եւ սնկով, բայց եւ նաեւ պատրաստում եմ բանջարեղենով, միայն բանջարեղեն եմ լցոնում, տարբեր համ եմ ունենում եւ նույնպես շատ համեղ է լինում։ Իսկ եթե դուք կփորձեք տարբեր ձևով, խնդրում եմ ինձ գրեք, տեղյակ պահեք, միգուցե համեղ լինի, ես էլ ձերը օգտվեմ։ Ես շնորհակալ կլինեմ։ Սա դնում եմ մի կողմ։ Հավի կրծքամիսը պետք է կտրտեք մանր կտորների եւ այդ մանր կտորները մենք պետք է կարմրացնենք սոխի եւ սխտորի ուղեկցությամբ։ Կտրատելուց հետո սոխը մաքրել եմ, կես սոխ եմ օգտվելու, որպեսզի հավը կարմրացնեմ, կես սոխ, կես սխտոր։ Հավի կրծքամիսը մի փոքր կարմրացնելուց հետո ավելացնում ենք սոխ եւ սխտոր ու շարունակում ենք կարմրացնել, իսկ վերջում ավելացնում ենք համեմունքները։ Հավի կրծքամիսը պատրաստ է։ Հիմա հավի կրծքամիսը կլցնեմ տարայի մեջ, բայց հավի համեմունքները եւ համը այստեղ է ձեթի հետ միասին եւ ես կկարմրացնեմ սունկը նույն թավայի մեջ, որպեսզի համը խառնվի իրար եւ ավելի համեղ լինի։ Այս կերակուրի մեջ միայն սնկի գլխիկներն եմ օգտվում։ Նույն եղանակով, ինչպես հավն ենք կարմրացրել, կարմրացնում ենք սունկը։ Նույն համեմունքներով, սխտոր, սոխ։ Սունկը կարմրեց, իսկ հիմա սունկի վրա ես կավելացնեմ ընկույզ։
Ընկույզը ներդաշնակ համ է տալիս կերակուրին, հավի եւ սունկի հետ միասին։ Հիմա արդեն ավելացնում եմ դդմիկը, որ միջից հանել ենք, միջուկը։ Ավելացնում եմ, որպեսզի ինքը փափկի, մի փոքր էտի իրար հետ, համը կտա, համը կփափկի։ Հիմա հավն եմ խառնելու։ Հավն էլ խառնենք, թողենք 5 րոպե իրար հետ շոգեխաշվի եւ լցոնենք։ Նայեք, այս կտորները որ մեծ լինի, խնդիր չի, որովհետեւ ինքը ետելու ընթացքում փափկում է։ Թողնում ենք 5 րոպե շոգեխաշվի եւ պատրաստում ենք փոքրիկ տոմատո սոուս։ Գնացինք սոուսի մեջ գնում է լոլիկի մածուկ, սոխ, որ ասում էի կես սոխ է ինձ պետք, իսկ կեսը սոուսի համար է ինձ պետք։ Եվ մնացած բոլոր համեմունքները հարիչի միջոցով պետք է հարենք եւ ստանանք յուրահատուկ սոուս։ Կարող եմ ձեզ ցույց տալ։ Համեմունքները խառնվել է իրար։ Ինքն էլ մի փոքր ոնց որ պնդացել է, պասատայի նման ջրիկ չի։ Սոուսը պատրաստեցինք, միջուկը պատրաստ է, հիմա միջուկին ես կխառնեմ մի փոքր սոուս, կավելացնեմ եւ կխառնեմ, որպեսզի լցոնենք։ Մնացածը ուզում եմ ավելացնել դրան։ Հիմա արդեն լցոնում ենք։ Գիտեք ինչ անուշոտ է գալի, ինքան անուշոտ է գալիս ու շատ համեղ է ստացվում եւ կանաչին պետք է վրան լցնենք։ Ես կանաչին չեմ լցրել մեջը, կանաչին լցնելու եմ վրան ու այդպես մատուցեմ։ Ավարտեցինք լցոնելը, շատ գեղեցիկ ու շատ հարմար լցոնվել է։ Ես մի փոքր էլ նորից կավելացնեմ տոմատո մածուկ, որպեսզի նա շատ պինդ չլինի։ Երեսը։ Դուք կարող եք, ովքեր որ շատ սիրում են պանիր, կարող են պանիր էլ լցնել մեջը։ Ես պանիրը ավելացնելու եմ հետո, իսկ հիմա ավելացնում եմ տոմատի մածուկը եւ համեմելու եմ մաղադանոսով։ Ավարտվելուց հետո դնում ենք յուղաթղթի մեջ, փաթաթում ենք հերմետիկ եւ դնում ենք ջեռոցը եփելու համար։ Անպայման հերմետիկ պետք է փակվի։ Պատրաստ է։ Պետք է գնա ջեռոցը, որպեսզի դդմիկը եփվի։ Ուտեստը պատրաստ է։ Հիմա ավելացնում ենք պանիրը, երեսին ավելացնում ենք, վրան ավելացնում ենք պանիր, դնում ենք ջեռոցը 5 րոպե, որպեսզի պանիրը հալվի։ Հիմա մեր ուտեստը ես կգեղեցկացնեմ կանաչիով, փոքր կանաչի կավելացնեմ, որպեսզի գույն տանք պանիրին։ Եվ ես շատ սիրում եմ կծու պղպեղ, մի փոքր կծու պղպեղ կավելացնեմ։ Փափուկ կտրվում է, շատ արագ, շատ փափուկ, ամեն ինչը եփված մեջը։ Դուք կարող եք այն մատուցել փլավների հետ, կարտոֆիլի հետ, սալաթի հետ, ինչ որ դուք սիրում եք, ինչպես որ դուք սիրում եք, ճաշակեք, դուք էլ կսիրեք, իսկ սիրելու դեպքում թողեք ձեր մեկնաբանությունները, այն ես սիրով կկարդամ, իսկ եթե հարցեր ունեք, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն դիտելու համար, կտեսնենք մյուս անգամ։ Stay tuned.